Ասեմ, որ նաև վերջին օրերին մենք տեսնում ենք շատ վտանգավոր զարգացումներ միջազգայնացման կապակցությամբ այս պատերազմի եւ կուզենայի կանգ առնել երկու կարևորագույն հանգամանքի վրա։ Առաջին այն է, որ մենք տեսանք, որ Թուրքիայի կողմից տարածաշրջան բերված ահաբեկիչները ներթափանցել են Ռուսաստանի Դաշնության տարածք եւ հասել են մինչեւ Չեչնիա, մի սուբյեկտ Ռուսաստանի Դաշնության, որը որևէ սահման չունի, ուրեմն Ադրբեջանի հետ եւ պատերազմական գոտու։ Այսինքն նրանք ներթափանցել են, ինչպես մենք ժամանակին տեղեկացել ենք միջազգային հանրությանը, որ ահաբեկիչներից մի մասը տեղակայված է Դաղստանի սահմանին Ռուսաստանի Դաշնության, փաստորեն Դաղստանով ներթափանցել են, ասել են մինչև Չեչնիա եւ այնտեղ չեզոքացվել են։ Չի բացառվում, որ դրանց եւս տարբեր խմբեր այս պահի դրությամբ լինեն Դաղստանյան եւ Հյուսիս-Կովկասյան այլ սուբյեկտների անտառներում պատսպարված։